Ես վերջերս թաղումների շատ քիչ եմ գնում, ճիշտն ասած միայն այնտեղ, ուր ստիպված եմ լինել. Ես գիտեմ մեկ-մեկ ինձ դա չեն ներում, իսկ նրան, ով ներելու էր, արդեն խոսքերը պետք չեն. Նա քնած է անհոգ իր պատվանդանին, հեռացած աշխարհի հոգսերի ցուցավից, ու արդեն իսկի վեճին էլ չի, ով իրեն և ինքնում ինչքան պարտք մնացին, այս անվերջ պայքարում հանում մի կտոր հացի. Նա քնած է անհոգ, որ իրեն չեն զանգի, չեն կանչի անտեղի, կամ էլ չի խափի մի հիմար էլեկտրիկ կամ լկտի հարկահավաք. Նա քնած է հանգիստ, իր տեղում լուր ու մունջ, ու գնում է անհոգ, ոչ դժգոհ, ոչ էլ գոհ, ամեն ինչով լի այս ու նայն աշխարից, որպես մասնակից ու քաջարի զինվոր, հանուն մի շիշ օղու այս ազատամարտի. Ու հիմա իր վերջապես գրաված բարսունքից քմծիծաղ է տալիս այս վախեցած մարդկանց ամբոխի վրա, ու կասեր երևի, թե խոսել իմանար. Ես գնացի ու պրծա, մնացածիդ վրա էլ թքած, ոչ դժգոհ եմ ձեզանից, ոչ էլ նեղացած, որ մի կտոր բաժին հացս ձեր սեղանին մնաց։